Հինգ երկրի վարչապետ միասնական տնտեսական զարգացման գաղափարներով մեկ սեղանի շուրջ են։ ԵԱՏՄ խորհրդի ընդլայնված կազմով նիստի օրակարգում եվրասիական տրանսպորտային միջանցքների հարցերն են՝ արևելք, արևմուտք և հյուսիս-հարավ միջազգային ուղիները։ Հայաստանի, Ռուսաստանի, Բելարուսի, Ղազախստանի ու Ղրղստանի կառավարությունների ղեկավարները պայմանավորվում են ակտիվացնել այդ աշխատանքները։ Հայաստանում հարավային երկաթգիծ կառուցելու առաջարկ կա։ Կվերակառուցվեն նաև Եվրոպան արևմտյան Չինաստանին, ինչպես նաև Չինաստան-Ղրղստան, Ուզբեկստան երկաթուղային ճանապարհները։ Այսպիսով նոր աշխարհակարգին զուգահեռ ձևավորվում է նոր транспортային միջանցք։ Логистика это ещё одна сфера, требующая цифровых решений в этом контексте. Լոգիստիկան թվային լուծումներ պահանջող եւս մեկ ոլորտ է։ Այս համատեքստում ցանկանում եմ կարևորել անդամ պետությունների տրանսպորտային ենթակառուցվածքների միջանցքների ստեղծման եւ զարգացման վերաբերյալ առաջարկների մշակումը։ Հայկական կողմը կարևորում է Չինաստանի հետ երկխոսության եւ գործակցության զարգացումը մեկ գոտի մեկ ճանապարհ ռազմավարական նախաձեռնության իրականացման գործում։ Չնայած օբյեկտիվ դժվարություններին, որոնք առաջանում են փոզիչումների հասնելու ճանապարհին, մենք շարունակում ենք շարժվել դեպի արդյունավետ միավորման կառուցումը, որը հաջողությամբ գործի այսօրվա դժվարին իրողություններում։ Եվրասիական տրանսպորտային միջանցքում Հայաստանը երկաթուղային կարևոր հանգույց կդառնա եւ այս առաջարկի մասին լրագրողների հետ զրույցում խոսել է նաեւ Եվրասիական տնտեսական հանձնաժողովի կոլեգիայի նախագահը։ Принято решение, направленное на активизацию работы. Որոշվել է ակտիվացնել տրանսպորտային ենթակառուցվածքի աշխատանքը։ Մասնավորապես առաջարկ կա Հայաստանում հարավային երկաթգիծ կառուցելու Եվրոպա արևմտյան Չինաստան ավտոմոբիլային երթուղու զարգացման համար M1 ավտոմոբիլային ճանապարհը վերակառուցելու, ինչպես նաև կառուցելու Եվրոպա արևմտյան Չինաստան եւ Չինաստան, Ղրղստան, Ուզբեկստան երկաթուղային ճանապարհները։ Այս ամենը կձևավորի Եվրոպա արևմտյան Չինաստան միջազգային տրանսպորտային միջանցքը։ Կառույցի անդամ պետությունների վարչապետների սեղանին են նաև ԵԱՏՄ-ում նույնականացման միջոցներով ապրանքների մակնշման, բարձր տեխնոլոգիական ոլորտներում գործակցության, նաև սպառողների պաշտպանության համատեղ գործողությունների ծրագիրը։ Ժամանակակից տնտեսական մարտահրավերների պայմաններում ամենակարևոր խնդիրներից մեկն է մնում մեր երկրների պարենային անվտանգության ապահովումը։ ԵԱՏՄ անդամ պետություններին առաջարկում են միասնական հակազդել պարենային անվտանգության ռիսկերին, նվազեցնելով պարենային ապրանքների դեֆիցիտի հավանականությունը։ Վերջին շրջանի ուսումնասիրությունները վկայում են, որ այս հարցում հիմնական խոչընդոտները համակարգված գործողությունների ու կանոնների բացակայությունն է։ Համաձայնեցված փաստաթղթերն ու արձանագրությունները ստորագրվել են Եվրասիական միջկառավարական խորհրդի հաջորդ նիստը օգոստոսի վերջին է Ղրղստանում։ Էսթեր Մեսրոպյան, Էպիկենտրոն։